Corduroy, Don Freeman. Corduroy-ը արջուկմն է, որ նախավես կաբրեր մեծ խանութի մխաղալիքներու պաժնին մեջ։ Ամեն օր մնացյալ փոլոր խաղալիքներուն և բուբրիքներուն հետ միասին կսպաս էր, որ մեկը կար և զինք իր հետը դաներ։ Խանութը միշտ խջողված էր հաճախորդներով, որոնք տարբեր տեսակի առարգաներ կքնեին։ Բայց եւ այնպես, ովևէ մեկը կարծեք չէր ուզեր քնել բզդիկ արջուկը գանաչ դապադով։ Արդումը աղջնակ մգեցավ և նայեցավ Corduroy-ին փայլուն աչկերու մեջ։ «Օ՜, մամա», ասավ ան, «նայե, ահա այս է այն արջուկը, որ միշտ ուզած եմ ունենալ»։ «Ոչ այսօր, սիրելիս», հարաչեց անոր մայրը, «բավական թրամ ծախսած եմ արդեն, նաև ան նոր չէ վարձես, գործընծուցած է արդեն ուսագաբին մեկ կոճա գնալ»։ Corduroy-ը նեղված թիտեց իրենք, որոնք հերացան իր մոտեն։ «Չէի գիտեր, որ գոճակս գործընծուցած եմ», ասավ ինքն իրեն։ «Այս գիշեր պիտի երթամ և փնտրեմ և դեսնեմ, եթե գրնամ գոճակս գտնել»։ Ուշ գիշերին, երբ բոլոր հաճախորդները կացած էին արդեն և խանութին թռները փակված ու գղբված էին, Corduroy-ը ուշադրությամբ լքեց իր թարանը և սկսավ քետնին վրան ամեն կողմ փնտրել իր գոճակը։ Հանկարծ սկաց, որ իր ոտքերուն տակ քեդինը գտղրթար։ Բադահմամբ ան գոխած էր շարժող սանդուխիմը վրան և թեպի վեր կբարձրանար։ «Գրնա ըլլալ, որ այս լերմն է», զարմացավ ան։ «Կկարծեմ, որ միշտ ուզած եմ լերմը մաքլցիլ»։ Երբ շարժող սանդուխները հաջորդ հարկը հասան, իր աչքերուն թիմաց ամենեն հիանալի տեսարանը տեսավ. սեղաններ և աթոռներ, և լուսամփոփներ և բազմոցներ, և շարքով անգողիններ։ «Այս բալադմը ըլլալու է», Corduroy-ը հեվանով ասավ։ «Կկարծեմ, որ միշտ ուզած եմ բալադիմը մեջ փնագիլ»։ Ան շրջեցավ հոն զմայլելով գահգարասիներուն վրան։ «Այս անգողինմը ըլլալու է», ասավ ան։ «Միշտ ուզած եմ քնանալ անգողնիմը մեջ»։ Եվ մակլցեցավ մեծ և հաստ անգողնին վրան։ Հանկարծ տեսավ բստիկ և գլոր փամը։ «Օ՜, հոս է իմ գոճակս», ան բացականչեց և փորձեց գոճակը փրցնել։ Բայց, ինչպես անգողնին վրայի մնացյալ բոլոր գոճակները, այդ գոճակն ալ շատ ամրորեն գարված և գապված էր։ Ան իր երկու թաթերով ցնցեց և քաշքշեց, մինչև որ գոճակը փրթավ։ Եվ Corduroy-ն ալ անգողնեն վար դաբալեցավ և զարնվեցավ երկար լուսամփոփիմը, որ աղմուկով ինգավ քեդին։ Corduroy-ը չէր գիտեր, որ ուրիշ արթուն անցմնալ կար այդ գիշեր խանութին մեջ։ Վերի հարգին գիշերաբահը գշրջեր և գհսկեր այդ գիշեր։ Երբ ան լսեց ամուկը, անմիջապես շարժող սանդուխները վարիչավ։ «Ով համարձակած է այս սնելու», բացականչեց ան։ «Անպայման, որ մեկը բահվդած է հոս»։ Ան իր լուսարձակով նայեցավ բազմոցներուն և անգողիներուն դագն ու վրան, մինչև որ հասավ ամենեն մեծ անգողնին մոտ։ Եվ հոն տեսավ ծածկոցին դագեն թուրս ծծված երկու թավշյա ագանչներ։ «Բարև», ասավ ան։ «Դուն ինչպես հոս բարձրացած ես»։
Գիշերաբահը Corduroy-ը թևին տակ առնելով իջեցուց շարժուն սանդուղքներ են վար և դեղավորեցին խաղալիկներու բաժնին այն թարանին վրան, ուր զետեղված էին մնացյալ խաղալիկներն ու բուբրիկները։ Corduroy-ը նոր գարտնար, երբ առաջին հաճախորդները գմտնեին խանութ հաջորդ արդուն, և հոնգ անկնած կդավ մեկ օր առաջ իր տեսած աղջնակը, որ լայն ու դակուկ ժպիտով մսին կտի դեր։ «Ես Լիզան եմ», ասավ ան, «և տուն իմ անձնական արջուկը սպիտի ըլլաս. Երեք գիշեր կանցնագիս մեջ հավաքած թրամներս հաշվեցի, և մայրս համաձայնեցավ, որ քեզ հետս տուն դանիմ»։ «Գուզես, որ զայն դուփիմը մեջ տնեմ քեզի համար»՝ վաճառորդուին հարցուց։ «Ով, ոչ, շատ շնորհակալ եմ», պատասխանեց Լիզան, և ան Corduroy-ի շալգերով դարավ իր տունը։ Ան վազելով մակլցեցավ 4 հարգելու սանդուղքներն դեր և հասավ իրենց հարգապաժինը ու ուղղակի մտավ իր ննչասենյակը։ Corduroy-ը թարթեց իր աչքերը և տեսավ, որ հոնգային աթորմը և կզրոցավոր բահարանը և աղջկամը անգողնիմը երգանքին թրված էր ճիշտ իրեն չափին հարմար փոքրիկ անգողինմը։ Սենյակը փոքրիկ էր և բնավ չեր նման էր խանութին ընդարձակ պալադին։ «Այս դունմը ըլլալու է», ասավ ան, «շատ լավ գիտեմ, որ միշտ ուզած եմ դունմը ունենալ»։ Լիզան նստավ և քիրկը առնելով Corduroy-ը սկսավ գոճակ մգարել անոր ու սագաբին վրան։ «Քեզ կսիրեմ ինչպես որ ես», ասավ ան, «բայց ավելի հանգիստ պիտի զգաս, երբ քո ու սագաբդ ամրացնեմ»։ «Թուն ընգերմը ըլլալու ես», ասավ Corduroy-ը, «ես միշտ ուզած եմ ընգերմը ունենալ»։ «Ես ալ», ասավ Լիզան և բինտ պատտվեցավ անոր։ Հաջելի ունգնդրություն ձեզի։